Գյումրու սրտում հուզմունքն ու ուրախությունը միախառնվել են։ Ձմեռային զորակոչը մեկնարկել է խաղաղության մաղթանքով։ Շիրակցիները Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու բակից են տղաներին ճանապարհում հայրենիքի պաշտպանության։ Նրանք կծառայեն կրճատված ժամկետով՝ 18 ամիս։ Բարով ծառայեն, կան մեզի։ Երեք ներկայումս երեք զինվորի ծնող եմ։ Չորրորդն է, քրոջս տղին եմ ճանապարհում։ Խաղաղություն, մենակ խաղաղություն, ոնց ճանապարհում են, կտենց ընդունենք։ «Միրաժ» համույթն է, ընկերներով խմբի պարողներից Էդուարդ Միքայելյանին են ճանապարհում։ Էդուարդը խոստանում է, կհամալրի խմբի շարքերը, բայց նախ հայրենիքի պաշտպանությունն է։ Ես իրանց հետ հենց զգացել եմ իշխոր ընտանիքիս մեջ։ Պետք է։ Հիմա ինձ ճանապարհում են բանակ։ Հեշտամ կամ էլի կու գամ ես «Միրաժ»։ Բանակ, բանակ, գնում եմ հայոց բանակ։ Ես ուրախ կեշտամ, որովհետև կեշտամ իմ հայրենիքս պաշտպանելու։ Մնացած ցաղին էլ ցանկանամ կը բարով խերով կան հասնին տուն։ Դե որ ընկերներս 2 տարի կծառային, ես տարի ու 6, մեկ չեմ, էդի լավ չէ։ Ապագա ծրագրավորողը մորը խորհուրդ է տալիս չանհանգստանալ։ Կսեմ որ սաղ լավ է, կեշտամ կու կամ մի լաց եղի։ Չլացիս, չտեղրիս, եղե ճիշտ է կու կա։ Այս կողմում էլ միմյանց ժամանակավոր հրաժեշտ են տալիս Գայանե Մուշեղյանն ու որդին, ապագա ատամնաբույժը։ Բոլոր զինվորներին բարի ծառայություն, Աստված բոլորի հետ, բարի վերա։ Տարի կես ծառայությունը մեծ հույս ու հավատ է ներշնչել։ Համենայն դեպս խաղաղություն լինի, Աստված բոլորի հետ լինի։ Զորակոչիկները օրհնություն ստացան Սուրբ Ամենափրկիչ եկեղեցում իրենց հետ տանելով փոքրիկ խաչեր։ Քրիստինա Մկրտչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։